Ողջություն եմ ցանկանում, պարոն այդ գեներալներ։ Իմ ընկճված մարտական ընկերներ։ Հողոքում եք, դժգոհում եք Նիկոլից, նա խանգարեց ձեզ հաղթեք։ Այ որ Նիկոլը չլներ, դուք կհաղթեիք։ Դե դուք եք տենց մտածում, հա, դուք։ Բայց ես տենց չեմ մտածում։ Ես ասեմ ինչի տենց չեմ մտածում, որովհետև ես բավականի երկար ժամանակ ծառայել եմ բանակում։ Ու ես հիշում եմ, չեմ թողի խափեմ զինվորները եւ սպաները, ոնց է որոշվել զինվորների ծառայության վայրը։ Քաղաք թե դիրքային, նախարարություն թե ասենք չգիտեմ որտեղ, հա, այն որ դուք գալիս եք զորամասեր է, պարոն կապիտան, զինվորների մազերը ես ինչ ա, խոսքի 2 մմ երկար է, բայց ձեր վարչությունում նստած ասենք մի փարչակ զինվոր էր, ասենք պլանշետը ձեռը, հմ, լավ, դա հեջ, պարզա ոնց էր ինքը այդտեղ ընկնում էդ Նիկոն, հա, ոնց են զինվորները, առողջ զինվորները գնում հոսպիտալ, երբ որ հիվանդ զինվորները շարքում կանգնած էին լինում, ոնց էր ստացվում, որ զինվորներ կային, որ միջև ծառայության վերջը հարցակուր չէին տեսնում, զինվորներ կային այնքան են գնում, հոգնում էին, էլ չէին ուզում տուն գնային։ Պետքա ձեզ հիշացնել, ոնց էր դա անում, որ կյանքում ձեզ երբեք չզանգած մի հատ մարդ մեկ էլ զանգում էր մի 30 տարի հետո, ախպերս քու ցավը տանեմ, բան տենց պայմանավորվում էիք, որ իրա տղեն պտի օտպուս գնա, հետո հեռախոսը կցում էր, արա էս սիխի զանգեց, բան ասենց, հիշացնում եմ ձեզ, ախր սաղը կյանքում եղել է, բայց դա հող հենց այնպես չէր, ու մենք գիտենք, պարոն եք սպաներ, պարոն եք գեներալներ, դժգոհում եք, բանակը ընկճված է, ձեր կադրային նշանակումներից հիշացնեմ, չեմ ասում դասակ, վաշտ, միտեղ գումարտակի օղակ, բարձր, զորամասեր, հա, երբ որ մի զորամասում ծառայում էր ոսկի մեդալով ավարտած փողգնդապետ, օրինակ 15 տարի, իսկ իրա գնդի հրամանատարը իրանից 5 տարի ջահել տղա էր ու մեղմ ասած տենց առանձնապես չէր փայլում գիտելիքներով, ոնց էր ստացվում, պետքա բացատրեմ ոնց է ստացվում, հա, թե կհիշեք, պատմեմ ոնց էր ելնում, որ դիրքեր չէին հելնում զինվորները, գրվում էր, որ հելնում էին, բայց չէին հելնում, հիշացնեմ ձեզ, գնդի հրամանատարը կեղեն օրը գեներալ դարը, բայց հիմա ես ձեզ հարց տամ, ձեզ կարելի է վստահել, բայց այն մարդիկ, որ պտի գային բանակ, որ ջոկատներ էին կազմում, սկի մտածել եք ինչ էին ջոկատ կազմում, կարող է նրա համար, որ ձեզ չեն հավատում, որտեվ ձեր հետ հարց են լուծել ու գիտեն ում հետ գործ ունեն, դրա համար ձեզ երեխա չեն վստահել։ Պարոն եք սպաներ, քանի հոգու գլխով այդի անցել, որ չի կարացե ակադեմիա ընդունվի, բալերը բարձր, բայց իրանից ցածր բալերով ընդունվել է, հիշացնեմ, չէ ոնց, թե չէ, կհիշեք, բայց այդ մարդիկ հետո պաշտոններ են զբաղացրել ու շատ մարդիկ, պարոն եք գեներալներ, ձեր շարքերում են ու շատ մարդիկ հենց դուք եք, որ կաք, ինչ այդ բանակը պետք է հաղթեր, դուք հասել եք այդ պաշտոնների նրա համար, որ ունենաք գնումների հնարավորություն ձեր ուզած գներով, նստեք տենդերների վրա, տարբեր հնարավորությունների վրա, թռել եք այն պաշտոնների գիրկը, որի հետ ընդհանրապես կապ չունեք, մարդիկ տարիներով ծառայել, մենակ մեր վարչությունում քանի հոգի ոսկի մեդալով ավարտած մարդ կա, իսկ վարչության պետը ընդհանրապես կապ չունի ինժեներական զորքերի հետ, պարոն ինժեներական զորքերի վարչության պետ, իմիջիալոց ոչ միայն ինքը, բոլորը ով գիտի, որ իրա տեղում չի, սաղին վերաբերվում է, այդ մարդկանց երեսին ո՞նց եք նայում, սաղի վրով քայլը մտել եք այդ կաբինետ, հրամաններ եք տալի, այս պարտությունն ախր ձերն է, մտածել եք կհասկանաք ինչ ա պետք, ոնց ա պետք ու ոնց ա պետք պլանավորել, բայց ոնց ժողում եմ չեք հասկացել, բա պաշտոնի գիրկը խեիք թռնում, պարոն եք գեներալներ, միգուցե դա ձերը չէ, միգուցե թողեք այն մարդիկ այդ պաշտոնները զբաղացնեին, ովքեր նորմալ ծառայություն անցել ու մեդալներ ա ստացել ոսկի, թե դուք ավելի լավն էիք, թե պտի Պուտին ձազան խառնվեր, չթողեր պատերազմներ, Սեյրան Օհանյան, Սերժ Սարգսյան, 2000 թվականից մինչև 16 թվականը դուք եք եղել, ոնց եք զինել այս բանակը, տեսեր Սերժն էլ հելի ասում է, ես 2500 մեզ պիլոտնիկ պիտի առնեի, ինչ, վայ, ոնց եղավ չհասցրիր, Սերժ, ես քո սրտին մեռնեմ, ոնց չհասցրիր, պարոն Սեյրան Օհանյան,
Ուրեմն բանակում շրջանառվող լուրերով ձեր քաղաքական դիրքորոշումը պայմանավորված է նրանով, որ դուք ուզում եք ձեր որդուն պաշտպանեք քրեական գործից, որտեվ ինքը չեմ պնդում, հա, կանխավարկած կա այնտեղ անմեղության, ինքը իրան է ոտից կրակել, թե տոլի օպերացիա է, ինչ որ պրավալ արե, դրա համար էս մտե քաղաքականություն։ Ինչի հաշվին ես դու այդքան հարստացե։ Դրա մասին խոսա, մի ինտելիգենտ հելելենց խոսում ես, յանը բեսամ կառուցել ես բանակը։ Կուվակտվա կադրերին էլ ենք տենում։ Մովսես Հակոբյան, չէր ուզում Բեթար Ղարաբաղ կռվեր, գցեց Սաղաննայի վրա, բայց ինչի չէր ուզում, որտեվ այնտեղ իրա նշանակած կադրերն են, ինքն է լավ գիտում ա նշանակել, դրա համար չի ուզեցել գնա, իմացել ա իրա նշանակած կադրերը պատերազմ չեն հաղթի, դրա համար ոչ է գնացել, այսինքն գնացել է, հետո վրաս փախել։ Խաչատուրովն ա միացել 17-ին։ Ընկեր, պարոն Խաչատուրով, կներես, քեզանից բացի 2-3 ազգանուն կա, որ քեզանից բարձր են համբավ ունեցել այդ ֆինանսների հետ կապված բանակում, այն որ բոլորը խոսում են, էսի սրանն է, էսի նրանն է, բան էս արեն, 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 դու ճիշտ ամենաբարձրը չես, կան այնտեղ Ալիք Միրզաբեկյան, հա, Մնացականյան Լևոն, Բաղմանյան Հայկաս, Ագանովսկի, Ագանովսկին, դե դու ինտե ինչ գործ ունես, մեկ էս սա Ղարաբաղը գիտի, Ագանովսկի, ումից ինչ ես պահանջում, մեկ էլնի պահանջի, որ դու ետ ասի, միտե, գնաս մի ուրիշ երկիր քանդես, բաշը սաղըտ, էլի, Սերյան Ռոհանյան, Խաչատուրը, Վագանովսկի, Լևոն Մնացականյան, Միրզաբեկյան, Ալիք Տոնոյան, Դավիթ Գալստյան, Ստեփան, հոպի վարչության պետնայել է, հետո դարել է գլխավոր շտաբպետ տեղակալ։ Արա մեռնեմ ձեզ, դուք փոխանակ պահանջեք, որ ձեզ տանեն Թուրքիա, որ դուք Թուրքիան քանդեք, դուք պահանջում եք ինչ որ մեկի կապչունիում հրաժարական։ Վիդիշլի դուք բեսամ կռվող եք, իրանք ձեզի խանգարեցին։ Ոչ ռեպ ունեք, ոչ հոպ ունեք, ոչ տանկերի վրա ակտիվ պաշտպանություն, կապի միջոցները, ախրանիկների կապի միջոց, մեկ էլ չգիտեմ ինչ, զիբիլ բերել լցել եք, նաշնակ պրիբորներ չունեք, ծեպլավիզրներ չունեք, լավ ինչ ունեք դուք հելը բողոքում եք, զորքը մոբով տարը շպրտում են ձեր սպաները, դաշտերը ասում են ստե դիրքավորվեք, ոչ մի բան չունեք, դուք ընդհանրապես ինչ կարակ, ումից կարակ բողոքեք, դուք հասկանում եք, որ այս սաղ արունը ձեր վրա է, ձեր, կարող է սկիզբը Փաշինյանի վրա է, բայց դուք չպետք է մտածեիք սկզբի մասին, բանակը նրա համար է, որ կռվի, բանակը պետք է կռվի, ինչի պատճառով կռվը սկսես, դա կապ չունի, բանակը պետք է կռվի, այս սաղ արունը ձեր վրա է, տարածքը ձեր վրա է, քաղաքական զիջումները ձեր վրա է, ճշտով ու լավով պարոնայ գեներալներ, ձեր մեջ պետք է անգծել մի շրջանակ անձանց, որոնց աստիճանապես զրկել է պետք միջև շարքային, պետական պարգևներից զրկել ու նստացնել մի 10 տարի, որ հասկանաք որը որից հետո է, բունտ է կանում, պրոստը ձեր մեջ մի հատ Գասպարյան Օնիկա երկու ամիս դրանից առաջ է եկել, մի տեղ լիքը մաքուր մարդ է, ինչքան որ ես լսել եմ ու գիտեմ, հենց բռնվել եք իրանից, ոչ մեկ չի կարա իրան վատ բան ասի ու Վրոձիբը ձեզ էլ չի կարա, չէ պարոնակ գեներալներ, կարանք, կարանք ասենք, կարող է մեր ձենը կդրեք, բայց չենք թարգի տենց մտածել, մի երկու խոսքով անդրադառնամ ուրեմն Սերժին ու Ռոբերտ Քոչարյանին, պարոն Սերժ Սարգսյան, դու որ տենց դժգոհում բողոքում ես, այս սաղ կադրերը քոնն են, 2000 թվականից միջև 2016 թվական ՊՆ-ից սկսած, միջև նախագահ ու այն որ թռար վարչապետի պաշտոնի գիրկը, մեր գեներալների պես էլի պաշտոնի գիրկը թռնեն, թե հետո ինչ անեն այդ պաշտոնի հետ չգիտեմ, հազարավոր սպաներ ընդեմ մնացին, իսկ իրանք պաշտոնների վրա, Սերժ ջան, ես դու ես մեղավոր, որ հայտարարում ես 2500 աթասը պտի սարքեմ, դու լավ Նիկոն դնենք, կարաս, հա, չես կարա, բայց այնց բաներ ասա մարդիկ չխնդան, ուրեմն ես կուզենայի համեմատեի պարոն Սերժ Սարգսյան, քո քեզ ու Էրդողանին, քո կադրային քաղաքականությունը ու Էրդողանին, քո կադրային քաղաքականությունը քո փեսենա,
որի համար պաշտոն է ստեղծել, իսկ Երդողանի կադրային քաղաքականությունը իր ափես է նա, որը ստեղծեց Բայրակտար։ Քո կադրերը, ասենք, Տարոն Մարգարյանն է, որը պաշտպանություն էր անում, ասենք, թեզ էր պաշտպանում, բայց թեզի պաշտպանության ժամանակ Իրանը էին պաշտպանում, որ ոչ մեկ չի ջոգի ինչա կատարվում, հասկանում եք, հա։ Իսկ Էրդողանի կադրերը այն էր, որ եկան մեզի ծեցին, ցխին գնացին։ Քո կադրերն են, քո ստեղծած իրավիճակն է, պարոն Սերժ, բայց մենակ քոնը չէ, հլը միտեղ դու հլը փառքես, հլը քո ժամանակ, հլը ոչինչ։ Դու աղբորդ ելույթը տեսել ես, որ ասում ես Նիկոլենք մեզանից կոռումպացված են։ Նայել ես բաբշե, պարոն Սերժ Սարգսյան։ Ինչ ես մտածում։ Ռոբերտ Քոչարյանը, այն մարդն է, որին համարում են Հայաստանի ծաղկուն շրջանի պրեզիդենտ։ Բայց պետք չի մոռանալ, որ Ռոբերտ Քոչարյանի վաղտով կարա լիներ, ինչ որ Սերժի վաղտով չէր կարա։ Օրինակ Սերժի վաղտով Սերժին քրֆում էին, այն մարդը քրֆողին բան չէր ասում, դա պաշտում նրա վերջը իր դիրքն էր պահում, հա, բայց ում պատճառով որ քրֆին նկատողություն տվեց։ Բայց թե խիստ։ Իսկ Ռոբի վաղտով պրիվետ Ռոբի համար մարդ սպանում։ Ռոբի վաղտով կաշառակերությունը բանակում, Սերժի վաղտով այդքան հարցեր չի լուծվել փողով բանակում, ինչքան Քոչարյանի վաղտով։ Քոչարյանի վաղտով բանակում վաճառվում էր ամեն ինչ, Սալյարկեն տանգերում, տանգերից, այսինքն բենզինը ավտոներից։ Խաչատուրովը եղել էր այդ վաղ սպառազինության վարչության պետ, մենք զապչաստ, ես օրինակ անձամբ չեմ հիշում ստացած, ենեմ սա առնում էինք, այն որ ստացած էր մի երկու բան եղել է, որ գները նայում էր 5 անգամ, ասենք, գուտապնդից թանկ, դրա համար մարդը հարուստ է, դրա համար էլ մի հրապարակներում խոսում է, ինչա է վիճնալու։ Քոչարյան Ռոբերտ, քո տղեկը, քո հայրենասեր տղեկը, կակ մինիմում մեկը ոչ Պրիսյագինա ներկայել է, ոչ է ծառայել, մյուսի մասին չգիտեմ, բայց ենթադրում եմ նույնը։ Զատո իրանք այդ ժամանակ զբաղվել են բիզնեսով քո հետ, քո բարձր հովանու ներքո։ Գլխավոր ոչ մի դատախազ չզբաղվես նրանով, որ համեմատի քո պաշտոնական եկամուտները քո ունեցածի հետ։ Ինչպես նաև մեր մոտ ընդհանրապես վերջի 20 տարվա մեջ ոչ մի հատ գեներալ չդատվեց։ Բոլորս տեսնում էինք ոնց են ապրում այդ մարդիկ, բայց ոչ մեկ չէր դատվում։ Ոչ մի քրեական գործ միջևերջ գեներալների վրով չի հասել։ Սա կարճվել են։ Պարզ պատճառներով, չէ՞, պարզ։ Սաղս հասկանում ենք ոնց է կարճվում քրեական գործ այդ հարցերը։ Մեր մոտ վաճառվում է ամեն ինչ, ամեն ինչ է վաճառվում այս երկրում։ Բարոն Քոչարյան, եթե դու այդքան մտածում ես երկրի մասին, գնա քո փոքր հայրենիքի մասին մտածի, ես առանց հեգնանքի եմ խոսում, Ղարաբաղը իմ հողն էլ է, ինչպես նաև ցանկացած հայի հողը, Պուտինի ինգերնես, յալա Ղարաբաղ, ընդեղ դարի պրեզիդենտ օգնի, գիտես ինչ գործ կանես, գիտես ինչ գործ, քուպես տղա չի լինի։ Սերժ, դու ինչի օրինակ Նիկոլին չզանգիր, չասիր, ընկեր ջան, սենց պատերազմ չեն վարում, արի ես քեզ օգնեմ, հա, մի կոմ դնեիր սաղ քո տարաձայնությունները, վիրավորանքները եւ այլն, գնայիք մի հատ երգիր փրկեիք, դեր քո բլագարոստվան, լավ մարդ չես դու, Նիկոլն էլ լավը չի, Քոչոն էլ լավը չի, բայց դուք պետք է հետ չգաք։ Մեկ էլ կուզենայի դիմեի մեր երկու ազգային հերոսներին, գեներալ լեյտենանտ Տիրան Խաչատրյանին եւ գեներալ մայոր Վայթե Գիլան Անդրանիկին։ Պարոն գեներալներ, մանավանդ ես շուտվանից էլ ուզում դիմեի, բայց նա մանավանդ որ ես երկու օրը նաև հնչեցին ուրիշ տեղերից նման բառեր, գիտեք ինչ կա, մի օր ձեզ այդ հարցը տալու եմ, մի օր ինտերվյու են կանչելու, ասել են մի հատ պատմեք ձեր հերոսությունն ու սխրանքը, օրինակ ինձ որ հարցնում են, ես չեմ կարող պատմեմ, ես էլ ում հարցնում եմ, ոչ մեկ չգիտի, միգուցե պատմեիք։ Երկու գեներալ համարյա թե նույն ժամանակ նույն շրջանում գործողություն են արել ու ստացել են ազգային հերոս, այդ շրջանը հիմա Ադրբեջանի ձեռքում է, այդտեղ պետք է ինենց գործողություն ունենալ, որ սաղ զինված ուժերը իրանց վրա զգային, հասկանում եք, ընդհանուր միջև ասենք Քելբաջարի դիրքերը պետք է ջոգեին, որ Ադրբեջանը թուլացավ, այդ կարգի գործողություն պետք է լիներ։ Բայց դու, պարոն Տիրան Խաչատրյան, խնդում ես Նիկոլի զեկույցի վրա, չնայած գերագույն ա ու կարայիք ինչ որ եղանակ գտնեիք, պաշտպանեիք, հա, այդ վիճակից անեիք,
որտեղ եթե դուք եք զեկուցը ինքը օթիշ չի վերցրել Իսկանդերների մասին տվյալներ ինքը ռուսերին չէր ուզում բշտել երևի հա Սերժին էր բշտում բայց եթե դուք եք զեկուցը կինոն հասավեն աստիճանի որ Պուտինը համ Նիկոլի հետ լեզու կտավ համ Ալիևի որ ասեն Իսկանդեր չի օգտագործել բայց զեկուցողը դուք եք եղել ինչի վրա է քննում հարգելի ժողովուրդ ջանով որ ինձ կլսի կլսի նկատի ունեմ այս վիդեոն էլի ցանկանում եմ բոլորիս ողջամտություն չգիտեմ մեր ծանր գործում հաջողություն մի խափնվեք ոչ մի բանի մանթոից վատ մարդկանց ոչ այդքան խելամիտների փոխարեն փորձենք չբերենք մանտրաժ վիճակենք այս մարդիկ օգտվում են հա ես սրիկարության աստիճանը մի հատ ցենց բան ասեմ Հրանտ Բագրատյանը ես իրան հարգում եմ բայց 15 թվականին այդ մարդը ասում է որ պատերազմը սկսեց մենք չենք հաղթելու պարտվելու ենք այսօր ինքը Նիկոլին է մեղադրում ես իրան հարգում եմ բայց ինչ որ սրիկայություն էր էլի նա Վանեցյանին առհասարակ չգիտեմ ինչի համար հարգեմ հա Մանուկյան Վազգենին չգիտեմ ինչի համար հարգեմ Գեգան Մանուկյանին չգիտեմ ինչի համար հարգեմ Սաղաթելյանին չգիտեմ ինչի համար հարգեմ, բայց Հրանտ Բագրատյան, քեզ ինչ որ միտեղ հարգում եմ։ Բայց սրիկա մի եղի։ Անկեղծ եղի։ Բոլորին հաջողություն ժողովուրդ ջան, բարի գիշեր։